Բարև ժողովուրդ ջան, դուք վիդեոյի տակ, այն վիդեոյի տակ չգրեցիք, թե ես ինչ խաղերներ բեռնելու, ինչ խաղերի չիտեր քաշելու ձևերը ասեմ, դրա համար ես կասեմ Minecraft-ի չիտը քաշելու հետ։ Սա այս ծրագիրը գրում ենք Google Chrome-ում կամ էլ App Store-ում։ Գրում ենք մոդի, կարտի, սկինի, դրա Minecraft և ասեմ, որ մենակ էս աշխատում ա Minecraft PE-ի վրա, ուրիշ Minecraft-ների վրա չի աշխատում։ Մի խոսքով, քաշել ենք էս ծրագիրը, տալիս ենք открыть։ Չգիտեմ, ես որ իմ մոտ քաշած ա, չգիտեմ, կարող ա չլինի, չլինի էլի էն բաները, որ գալիս ա, ասում ա разрешить բան ման, կարող ա տա էլ չկա, էս ա մոդի, սա սենց սրանք, կարաս մի նանես կարտի, սա սենց կա էլ բան է, Squid Game-ին ա, ստեղ կա սա էս մեկը, մի խոսքով ասենք, ուզում եմ ես էս մեկը քաշեմ։ Wi-Fi password Wi-Fi scan is a utility app designed for mobile device users, offering efficient Wi-Fi network management and access. The app allows you to view the passwords of Wi-Fi networks you have previously connected to, making it easy to share or reuse them when needed. Գալիս ենք загрузить։ Մի րոպե, ես ստեղ բան անեմ, կրճատեմ և էլի կմիացնեմ։ Անցավ այդ բանը, էս էլ установить եղավ, տալիս ենք установить, տալիս ենք Minecraft և ինքը ավտոմատ բերում ա մեր Minecraft։ Սպասում ենք։ Նայեք ստեղ, հենց իմ մոտ արդեն բերեց։ Իսկ եթե մոդեր եք անում, ասենք, սա այստեղ ուզում եմ այդ մոդը քաշեմ։ Տալիս ենք ստեղ, սա սենց գնում ենք ներքև, ներքև, էս ա ստեղ։ Մի րոպե, սա այստեղ, էս наборы параметров։ Ստեղ էս ա доступный, активный իմ, բայց ձեր մոտ լինելու ա доступный, որովհետև իմ մոտ ակտիվիրաված արած ա։ Ստեղ ստիել իմ մոտ ակտիվիրաված արած ա։ Սա էս ա, ես տանկի մոտն եմ քաշել չիտեր։ Չիտերը արդեն ստեղ, չգիտեմ, էստեղ չգիտեմ։ Հենց տալիս ենք играть, հետո արդեն ընդեղից ման ենք գալի, բայց չգիտեմ, խի, էս չիտը չի աշխատում, բայց ուրիշ չիտեր աշխատում ա հաստատ, ես փորձել եմ նրանք, աշխատում ա, գոհ եմ։ Հենց մի, մտանք ստեղ, всё равно загрузить мир, обновить игра չենք տալիս, միանգամից էս խաչի, վայ, կներեք, կներեք, էս մեկը չլավ։ Տալիս ենք всё равно загрузить, обновить и играть։ Շփոթվեցի։ Արդեն եկանք։ Ստեղ մենք կարանք արդեն խաղանք։ Ասենք, ստեղ մենք ստեղ, ասենք բաներ ա բերում։ Ստեղ մենք ստեղ, հենց ստարտ։ Դու արդեն որ մտնեք խաղ ամեն մի, հաստատ կհասկանաք։ Եթե դուր եկավ ձեզ, անպայման լայքեք ու մի կոմենտներում գրեք, թե ես հաջորդ վիդեոյում ինչ անեմ։ Մեկ էլ եթե հասնեք 10 լայք, չէ, 10 շատ ա, 5 լայք, 5 լայք եմ ասում, եթե հասնենք 5 լայք, ես կգցեմ հաջորդ մասը։ Ցտեսություն։